Բարի օր, Քրիստոս հարյավի մերելոց։ Այսօր մեր Տերը մի շատ համարձակ հայտարարություն է անում, ասում է ճանաչեք ճշմարտությունը և այն կազատի ձեզ։ Եվ իրականում դարեր շարունակ մանավանդ մեր ժողովուրդը, որ հաճախ եղել է տարբեր-տարբեր օտար նվաճողների լծի տակ, ազատության գինը տեսել է իր մաշկով և իր արյամբը վաստակել այդ ազատությունը։ Սակայն երբ է մարդը զրկվում աստվածատուր ազատությունից, երբ իր կյանքը սկսում է շրջապատել կեղծիքով և ստով, իսկ ստի հայրը Սատանան է, և ինչն է ամենամեծ կեղծիքը, որ մարդը կարող է իր կյանքում ունենալ, ամենամեծ կեղծիքը, երբ մարդ անելով իր մարմնի, իր մտքի, իր գաղափարի, իր շահերի ցանկությունները և թելադրանքները, փորձում է դա ներկայացնել որպես տիրոջ կամք, և այսպես մարդկության պատմության տարբեր փուլերում մարդիկ սպանում, թալանում, ավերում են դա ներկայացնելով որպես տիրոջ կամք, բայց իրականում մեկ է այդ կամքի հեղինակը՝ Սատանան, և ուրեմն Տերը այսօր մեզ բոլորիս կոչ է անում մի կողմ դնել կեղծի և ստի արքայությունը և մտնել իր արքայություն, որի համար իհարկե մեզ համարձակություն է պետք, մի կողմ դնելու սուտը, կեղծիքը մեր կյանքից և կանգնելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև։